Հենց դու կանգնիր և լսիր այս տարոկան խատեսումը քեզ համար է։ Տեսնենք նախ ով ես դու, ինչ էներգիաներում ես գտնվում, ով դիտում է հիմա ինձ։ Մի անձնավորություն է հիմա ինձ դիտում, ով սիրում է ժերտվա խաղալ, զոհ խաղալ, չի բացառվում դու ունես սուիցիդալ մտքեր, ժամանակին միգուցե անցյալում էլի ունեցել ես սուիցիդալ մտքեր, սուիցիդալին մտքերը որն է, որ քեզ կախես, մի ինչ-որ վնաս տաս և այլն, միգուցե դա կարմիչք է գալիս, ձեր գեներից, չի բացառվում, որ շատ վատ էներգիա ունես, պարզ ցույց է տալիս, անընդհատ նեգատիվն ես մտածում, անընդհատ նեգատիվը, վախերը, անկայունությունը, տեսնենք ով ես դու, ինչ էներգիաներում ես գտնվում ներկա պահին, կին ես տղամարդ, անցյալը քեզ համար մեծ կարևոր դեր է խաղում, միգուցե անցյալում ունեցել ես պարտնյոր, որին այդպես էլ չես մոռացել և քեզ համար մեծ կապ ունի քո անցյալը, ձեր միջև հարաբերությունները եղել են տարիքային մեծ տարբերություն կստացի, դու մի անձնավորություն ես, ով բաց չի կարողանում թողնել մինչև հիմա իր անցյալը, ունեցել ես մեծ հիասթափություններ, մենակ ես մնացել և այլն, և տեսնենք հենց քեզ ներկա պահին այդ ինչ փոփոխություններ են սպասվում մոտակա ժամանակներ, վատ չէ, լավ նորություններ, դա կարող է կապված լինել ինչ-որ փակ տեղի հետ, որտեղ հավաքվում են կանայք կանանց հետ, տղամարդիկ տղամարդկանց հետ, սենց ընդհանուր երաժշտություն կա այնտեղ, բարի տիպի տեղ է, կարաոկեի տիպի տեղ է, որտեղ դու ինչ-որ մեկի միջոցով կարող ես ծանոթանալ մի անձի հետ։ Եթե սիրում ես խալյավ, այսինքն, որ քեզ հենց ընենց, ինչ-որ բաներ նվիրեն, գումարներ տան և այլն, ասեմ, որ դա լավ միտք չէ, դու կարող ես նաև դրա պատճառով քո կյանքում, ամբողջ կյանքում տուժվել։ Լավ, տեսնենք էլ ինչ փոփոխություններ է քեզ սպասվում շուտով, ինչ-որ տղամարդու ամուսնացած տղամարդու հետ ծանոթություն, նաև կարող է առաջարկել, որպեսզի նրա սիրուհին լինես, այս քարտերը այդ մասին են խոսում, անձը զբաղված է, եռյակում կլինես, և դա քեզ համար անակնկալ կարող է լինել, անձը կարող է քեզ ինչ-որ բաներ նվիրել, օգնել շատ հարցերում, բայց երկար